Օրեր առաջ հայտնել էինք, որ Երևանի քաղաքապետարանը ի վերջո համաձայնել է տարածք տրամադրել Անայիս Սարդարյանին Արցախցի երեխաների համար կազմակերպվող համանորյա միջոցառման նպատակով հավաքագրված օգնությունը տեղավորելու համար։ Նախաձեռնությունը մեծ թափ է հավաքել և բազմաթիվ են անհատներն ու կազմակերպությունները, որոնք մեծ մասշտաբի օգնություն են ուղարկում նշված տարածք։ Նաիսի Instagram-յան իր story-ի բաժնում նոր հրապարակումներ էր արել և հայտնել, որ Երևանի քաղաքապետարանի տրամադրած տարածքը չափերով փոքր է և ամբողջ օգնությունը տեղավորելու համար իրենց առավել մեծ տարածքի անհրաժեշտ։ Ու նաև հենց այս հարցով Անայիսը դիմել է Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանին և հրապարակել է տեսանյութը Instagram-յան իր story-ի բաժնում։ Հրապարակմանը կից դերասանուհին գրել էր։ Քաղաքապետին նաև ասացի, որ մեր տեղը շատ փոքր է։ Մի տեսակ վստահ եմ, որ հենց հիմա մեզ համար ավելի մեծ տեղ են ման գալիս։ Իմ համար ամեն այս երկիրը լքող արցախցին այդ իմ սրտից ոնց որ միացած բան կտրեն, ազնիվ եմ ասում, ես չեմ ուզում, ու մենք պիտի բոլորով այդ ամեն ինչը հաշտասնենք, դուք ձեր մանկապարտեզով, ես տեսեք իմով փորձում եմ ամենայն անկախությամբ։ Լույս բոլորին, ես իջնում եմ բիզան 1:03 ու 5 րոպեից կլինեմ այնտեղ ու կսպասեմ ձեր բոլորի բարի սրտերին։ Մենք շատ հավաքած ապրում ենք, շատ, բայց մենք այդ ամենը ֆիլտրում ենք, ինչի ենք ֆիլտրում, որովհետև շատ մարդիկ բերել են սապոկներ և կոշիկներ, իսկ մենք երեխաներին բոլորին նույն ձև դնում ենք սպորտային հագուստ և սպորտային կոշիկ, բոթաս և ուդի շալվարով, դրա համար շատ բաներ ֆիլտրում ենք, բայց շարունակվի և ևս 500 բալիկին մենք այսօր կարողանանք այսօրվա հավաքել, մնացած այդ սապոկներով և հագուստով մենք կարողանանք նաև օգնել Արցախում բեզան լծակայինի պայթյունի ծողակների երեխեքին, որտեղ շատ էի ուզում իրանց ընդգրկեի, բայց հոբիտ ասած ռիսկ չէի անում, որտեղ չգիտեի կկարողանամ արդյոք հերոյերուսների բալիկներին անել և մնացել ընդգրկել, բայց ոնց որ թե մի լույս բացվում աստված առաջ, այդպես բոլորից սպասում եմ բյուզանդի 1:03-ում։ Բարև բոլորին, ես բյուզան 1:03-ում եմ արդեն, մեզ մոտ այսին խառը միջոկա, էլի բաժինների են բաժանվել, այստեղ կարցրի բաժիննաձևավորել կոնֆետներ ու դեպ կոնֆետները երբեք միշտ իշեք շատ չեն լինում, նենց որ համեցեք կոնֆետներով, երեք էստեղի հավաքված կուպերը ամբողջությամբ ուղարկեցինք Մելքոն ենց մոտ կոմպլեքս սպլայ, այսօր նոր տուպերը այսքան են դեռ հավաքվել, չգիտեմ ինչ են արել առավոտը 10-ից, որ այսքան տուպերը առավոտը շատ օպրեք, շատ լավ է կարել։ 119 ավակ դպրոցի, 19 դասանցի։ 119 ավակ դպրոց, 10-ը որ դասանցի։ 10-ից թող 19 ասի երևի, ինձանից հետո շատ բանափոխվել։ 19 տարի են բոլոր ձեր աշակերտներին ահա ապրեք սիրելներ, բաճիկներ բոլորին շատ ապրեք, ձեր օրվի ձեզ ապրեքերը խճան։ Երեկվա Ելենա Արշակյանենց ուղարկված տուփերի մեջ գտանք սենց բան, սիրով Նանեին Սարսուկյանից, անպայման խնդրեմ ես տուփը դնել Նանեի համար, էլ լավ, ես թողենք, որ Նանեն ես նամակը կարդա, ես ոնց հասկացա դերասան, երևի թե դերասաններից կամ ռեժիսորներից մեկի կողմից է, շատ շնորհակալ ենք, ապրեք, իրանք բոլոր նամակներ են գրել, ծովո, շատ հրաշալի է, ապրեք շատ։ Չէ, լավ որ ձեզ, ապրեք, տեր օրնի ձեզ, ապրեք, տիրեք ապրեք, շատ մեզ բան չենք վերտեք, նոմա թե նոմ, նա լսեք, լավ հիշեք, այդ ձեզ ասմա ձերքին, բարի բար է ինքնում, ահավոր մեկ բարա, ինքը փոքը չի լինում, ու ասեք փոքը, չի լինում, բարի ինքը մեծ է, հասկա
Դուք գիտեք, որ ես ընդհանրապես դեմ եմ զբորերի, գումար հավաքել եմ գաղափարին։ Բայց ինչի՞ եմ դեմ, բացատրեմ, որովհետև երբեմն մարդիկ հավաքում են գումարներ, որ բերեն իմ մոտ կամ ինչ-որ, ոչ որ ձեր չեն արդարացնում այդ սպասումները ու ստացվում է վերջի մարդուն, որ բերում է, Լուսինեն են մարդկանցից, ան որ ես ինքս կվստայի իմ գրպանի գումարում, որովհետև դու դաստիարակության այդ մի հատ տիպ ես, որ քեզ նայում արդ ու հիանում ես։ Դու Արցախի, իմ Արցախի Լուսինն ես, ես տենց եմ։ Արցախը իր հետ եմ միշտ ասոցացնում, այդպես այն մոտ ստացա, որովհետև իրան որպես Արցախցի շատ լավ սիրում ու շատ լավ ճանաչում եմ։ Ու Լուսինեն գնացել է իր հետևորդների հետ միասին զբորը արել։ Վստահ եմ, եթե ավել չի արել, պակաս վստահ եմ չի արել։ Հետո տունը այս տուփերով, մի խոսքով տունը միացած պուճուրի սկսել են այս տուփերը հավաքել, միաց նայեք ինչքան կարևոր ու լավ բաներ են երեխեքի համար բերել։ Այս բոլոր տոպրակները իրանք վերած կոնֆետներն են։ Այսինքն հրաշք բան են ստացել Լուսեին նվեր, Օբադոչիկա ու պատրաստողը Արցախցի ա, խնդրում եմ իր այդից պատվերներ արեք, շատ եմ խնդրում, որտեվ արցախցիների կողքին պետք է հիմա կանգնել, շատ ապրեք, շատ գեղեցիկ։ Ես գիտեք ինչ բախտավոր եմ, որ սենց հաճելի մարդկանցով եմ շրջապատված, բարև բոլորին։ Էրիկս ա եկել, ասել ա չնկարել, բայց նկարել եմ լիքը խաղալիք ու լիքը կոնֆետներ աբերել։ Մեզ միացել ա իմ կամավորի դասարանը։ Որն ա ձեր դասարանը։ Մեր դասարանը 16 թվից ավարտել ա դպրոցը, բայց ավարտել ենք ու որոշել ենք որ դպրոցի։ Մարտուն Արցախցիների, այո, ես հասկացա որ Արցախի Մարտունը դպրոցի երեխեքը ավարտել են վաղուց, բայց իրանց միացրել է հենց հիմա բարի գործ անել, ապրեք երեխեք ջան, ինձ այնքան շոյում է, որ Արցախցիներն են միանում, ամեն ինչը կորցնելուց հետո հույսը, հավատը, իրանց բարձր մակարդակը չեն կորցնում, այդ շատ կարևոր է, շատ ապրեք, բոլորին շնորհակալություն, այստեղ երկու տոպրակ ենք ստացել, Հերմինեից հոգեբան և մեզ մոտ Fast Bank-ի աշտարակի մասնաճյուղից են միացել, շատ շնորհակալություն տղաներին, մեզ բերել են լիքը հուդիներ, շալվարներով, շատ ապրեք, շատ ծրեք, ծաղկեք եւ զորանաք։ Ապրեք ինքն կողմից է դպրոց։ Չէ։ Երովի ձեզ հազար ամ շատ ապրեք։ Շատ փող ինչ-լովն է։ Իսկ օրակները բա ինչ-լովն են։ Դուքները չեմ գրել։ Դուք ահա Թե ինչ ա կատարվում մեր մոտ, բարի, ես ինչ ես այս ժամին գալի աղջիկ ջան։ Հիվանդ եմ, որ բայց դա ո՞ւմ ա հետաքրքիր։ Ո՞ւմ։ Ո՞ւմ ա դա հետաքրքիր։ Ոյ լևս շատ ա, երեխեք եկեք օգնենք։ Բարև իմ ընկեր։ Լևս Մոնտեն հարցմա իր գիտարը կարող ա այսօր բերել ես ջան։ Արդ պրիվետ ցավտը, ո՞նց եք։ Այս ինչեր եք մեզ բերել, խողոլիկներ։ Ոխ։ Baby Boo խանութը, ես էլ մեր անցած տարվա մեր հիմնական ներկրողներն էին, որտեվ իրանք էին ամեն ինչ վերում, հենց որ դեռ ուշ չի, իրանց խանութից էլ կարող ենք լիքը պատվերներ անել, խաղալիքները դեռ ակտուալ է։ Տեսեք ինչքան լավ բաներ ենք ստացել, ապրեք շատ շնորհակալ եմ, Անուր ջան, ընկերներիդ իմ կողմից ջերմ բարևներ, Ազիզ ջան, ապրեն բոլորը, դու հետո բոլորին կնշես քո էջով, լավ Ազիզ ջան։ Ու պապեր ենք ստացել, մեկը Լոս Անջելեսից Աննա Բարդիկյանի եւ իր աղջիկների Էրիկայի եւ Յանայի կողմից, շնորհակալ եմ սիրելի շատ, Չեխիա քաղաքից Բրնո Մարգարիտի եւ իր մայրի Քասմիկի կողմից 10 հրաշք բալիկների համար, հրաշքը դուք եք օրը, հրաշք բալիկների օրը փորձելու եք հրաշք դարձնել, շնորհակալ եմ անչափ։
Սենք խիպիտի մենք հիմա ես խոսանք, մի ժամ գիտեք ինչ դեմքով եկել են, անում եմ 25-ը Գյումրիում, ա երկու հատ Քյավառում, ա երեք հատ չգիտեմ, ու հետ ինչից ենք մենք խոսում, այս բաճկեքից, քանի հատ եք ճարել? 70 էս պահին, բայց 160 ընդհանուր։ Ընդհանուր 160 հատ երեխեքը ճարել են, 70-ը հիմա բերել են, ով ուզում ա լարի կարեմ քո էջը թողեմ, որ մարդկանց հուշես, որ խանութներում կա, խնդրում եմ, որտեվ ես չեմ ասնի, վսյո բանը, բաճկեքի կամավորը դարավ լարիկա, շատ Մենք եկար ենք մտածում ինչի բերենք, հարկանցրեմ, պաչիքներ եք եք Ինչ չնկարեք։ Եվրասիա Վարժարյանից իմ կամավորը ասում է, ինձ չնկարեք, բայց մեր քոլեջից է, ապրեք շատ երեխեք ջան, ձեր բոլոր ուղարկված քաղցրեղենը եւ մի հատ յաշիկ են երեխեք գտել ու բերել։ Ապրես Մարին ջան, բոլորին բարևներ, շատ ապրեք, շատ, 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 մերսի շատ։ Ինչեմ օգտվել միայն մեր բարերարներից։ Երեխեջան, ձեզ տորձիկներ եմ Բախ, ոնց են սիրում, ժորտով հարցնում է ինչ բերենք, սենց բաներ երեխեքը սիրում են, շատ են սիրում, ապրեք, լիոնի հայրին իմ կողմից ջերմ բարևներ, մերջնեն և Թամարան շնորհակալություն, սիրելիներս, պաստոր լիոնում, հայկական խանութում, Ասա են դրել, հավաքել են հայերից գումար, երևի ոչ միայն հայերից իշտում։ Հիմնական ֆրանսիացիներն են տվել, ասես ճիշտ ասած։ Ու վերել են վերա։ Մի հրաշք աղջիկա մեզ մոտ եկել, բարև ձեզ, չեմ ասում ձեզ ոչ մի բան, բայց այդ հրաշք աղջիկը 31 տաղավարից փեթակի բերել ապաշկեք, փեթակի 31 տաղավարում 1500 դրամ, բայց որ մոտենում եք ասում եք Անայիսի համարը, զղջ են անում ու բերում եք մեզ մոտ, այս սուպերիչ շնորհակալություն, մեզ դեռ մոտ 300-400 տուկ պետք է, խնդրում եմ բերեք, միացեք, փեթակ 31 տաղավար, շնորհակալություն, որ զղջ եք անում իմ հետևորդներին։ Գիտեմ ինչ բրենդ են ներկայացնում, ոնե գինիա չէ իրանը, կարող է փոքր չկա, բայց եթե դու կող կդնես, օրինակ մի ատելի աման, սվերժը գժպի սոկով, կամ ինչ-որ յութով, ինչ-որ կամպով, օրինակ մի ատելի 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 ապիտի ես նոր քաղաքապետին ասի, շատ նկատակ պայման, ինչ միջոցառում կազմակերպի քաղաքապետարանի կառավարությունը, առաջին տեղում դա ունի ասած, որովհետև իրանք շատ ուշացողում են, մենք գիտեք մի փոքր մոռացկոտ ազգ ենք, մենք շատ հաճախ մոռանում ենք, հենց հավես բան կազմակերպեցին քաղաքապետարանում, ուրեմն բոլոր աշխատակիցները իջան, պրիվետ, ես Հայկն, այն որ ասում էի Հայկը մեր համար տեղ է գտել, Հայկ ջան, մեր տեղը պետք է մեծացնել, ասեցի առուտից օգտվում եմ, ուրեմն շատ լավ բան են մտածել, բոլոր աշխատողները իջել են ու մենք բոլորով որոշեցինք այսօր աստված առաջ արցախցիների ապրանքները բոլորը փորձենք վաճառել հենց աշխատանքի։ Ես արդեն մեզ մոտ եմ Բյուզանդի 1 ու 3-ում եմ, այնպես որ համեցեք, այս երեկվա մեր $20,000 Արմենն է ուղարկել էրի, շատ ապրի Արմեն, Արմենյանը տենց ենք ֆիքսել, այն $20,000 տվել է, ասում ենք Արմեն ջան, հարցը ընդհանրապես այդ $20,000-ը չի, հարցը այնա, որ քո ուղարկելուց հետո ինձ ինչքան նամակ է եկել, քոից 20-ով ու անծանոթ մարդկանցից, թե դու ինչքան լավ մարդ ես, ազնիվ լուրջ գրմեր, գիտեք ինքը ինչքան լավն է, գիտեք ու ինձ դա շատ ավելի հաճելի էր, ես քո ցավը տանեմ, ապրես շատ։ Ուզում եմ կարևոր բան ասեմ, այս խաղալիքները բավական, այս կինդրները բավականին թանկարժ էին ու ես իսկապես չգիտեի, բայց ուզում էի շատ, որ բոլոր երեխեքի թուփերի մեջ գոնե ուջուրների մոտ դնեինք մենք ու խնդրեցինք, այս մեր երազանքն էլ իրագործվեց, մեծամասնության թվերում լինելու այսպիսի լավ բան, շատ ապրեք, չի կարելիներ երեխեքի սիրելի, Արմեն ջան, Տերը օրհնի քեզ, հազար անգամ, այս ամեն ինչ ինչ-որ տեսնում եք, արի միացուս ջան, մոտիկ արի, որտեղ էստե քանակությունա գնա գալիս է, այս միջև մեզ մոտ եկել էին Երկի պետական թատրոնից ու բերել են տոմսեր, մենք 4 տոմս անպայման կտանք մեր հերոսների ընտանիքներից մեկին, որպեսի ամսի 22-ին գան ձեզ մոտ ներկայացման, շնորհակալություն, նաև մեզ բերել եք քաղցր ինչի համար, եւ շատ շնորհակալ ենք, շատ ապրեք աստված օրհնի բոլորին։ Ժորդ, մի հատ նայեք ինչ սիրուն բան եմ նվեր ստացել Արցախից, տեսնում եք չէ, այբուբենն է շուրջ բոլորը ու ատառով, բայց ավելի հրաշալի ինձ դուր եկավ, թե ինչ են վերել իրանք, որ մենք նվիրենք 11-ից բարձր աղջիկներին, ընդշում եմ ձեդո բաբոյով, շ
շատ սիրուն է։ Ես էս էջը թողնելու եմ, խնդրում եմ պատվերներ արեք իրանցից, որտեվ իրանք հրաշալի են։ Silver Eyes, հրաշալի են ուղակի, շատ ապրեք։ Արժեքները մեր ազգի պատմություն։ Այո, մեր ազգային արժեքները, մեր շատ ապրեք, շատ։ Երեք էլ, այսօր էլ մեզ միացել են Ֆրանսիայի Շաղբիո քաղաքի Սուրբ Նշան եկեղեցուց հայ համայնքից, շատ շնորհակալ ենք, անչափ, երեք էլ էին լիքը բան ուղարկել այսօր էլ, անչափ շնորհակալ եմ Տերօրդնի բոլորիդ, ապրեք շատ։ Արցախցիների հետ հանդիպման քաղաքապետի հետ Տիգրան Ավինյանը հրավիրել էր, այդ Christmas market-ներ կազմակերպում են եւ քաղաքապետանը անվճար տեղեր հատկացում արցախցիներին, ու հիմա գիտեք ինչ են կողքից նայում բոլորը, մտածում են, ով է սողջկում, մեկ էլ այստեղ Ավինյանի հետ հանդիպան, ով է սա, հայ է սա, որը որ ուրախ է ընդունել բոլոր մարդկանց, այն մարդկանց, ովքեր որ բարի սրտով կան եւ մի բարի գործ կանեն իրենց հայրենիքի, այդ շատ կարևոր է ժողովուրդ ջան, որովհետեւ ուղղակի կարելի է խոսել անդադար, ընդդիմություն եւ դիմություն խաղալ եւ ուղղակի ոչինչ չանել գործով հայրենիքի համար, ուղղակի գործով ապացուցեք, որ դուք հայրենիքը սիրում եք, եղեք ամեն տեղ, որտեղ որ ձեր հայրենիքի համար մի գրամ ավել ուղղակի ինչ որ բան կանեն, այդ շատ կարևոր է, որտեղ գործով են սիրում հայրենիքը, վերջ։ Ու էլի մի հատ խնդրում եմ իմ կամավորների տարիքը նայեք, բարև ձեզ, շնորհակալություն։ Չէ, ինքը կամավորներից չի, ինքը վերել է նվերներ, վայ ես ինչ, ես որտեղից ես յաշիկները գտել բա դու, հա, ապրես դու, շատ ապրես, բարև, ես էլ մեծ եղբայրն ա, ոնց հասկանում եմ, երեխեք որտեղից եք այսքան յաշիկ գտես, մենք կյանքի գնով ման ենք գալի չենք, վայ հավաքած եք բերել, վայ ես ինչ հրաշալի ա, շատ ապրեք, խանութը հա ձերը։ Վստահ եմ Friends for Armenian բոլորը հիշում եք, իմ ընկեր Հովիկի նախաձեռնած բարի գործը հիշում եք, երբ որ ինքը 2020 թվականից ի վեր բոլոր մեր զինվորների կողքին փորձում է լինել։ Հովիկ ջան, քեզ շնորհակալ եմ, որ այս անգամ էլ ինձ մենակ չթողեցիր եւ միացար։ $9,000 հենց հիմա մեզ մոտ է Հովիկի Friends for Armenia եւ Հովիկի ընկերների հետեւորդների Ամերիկայում գտնվող բարի հայերի կողմից, շատ ապրեք երեխեքի սիրելի բոլոր չի կարելիները, կոշիկներ, մի խոսքով լիքը բաներ, ես որ ես ամեն ինչը ես տեսնում եմ, ուզում եմ ասել, հարգելի արցախցիներ, դուք որ ինձ դիմել էիք, որպեսզի ես գրանցեմ նաև Բաթյունից զոհվածների երեխաներին, ես ասել էի ոչ, որովհետև չգիտեի կհավաքենք արդյոք այդքան նվերներ թե չէ, բայց հիմա պաշտոնապես հայտարարում եմ, որ ես միջոցառումը վերջացնում ենք եւ անպայման այդ երեխեքին նվերներ ենք տալու, որովհետև հայերը անսահման բարի են։ Հովիկ ջան, շնորհակալ եմ։ Նայեք, մեր մոտ ինչա կատարվում, մենք այսենց դուրսով գրավել ենք ամեն ինչ, դուրս, ներս, այսենց, որտեվ տեղ չունենք դնելու ցավակ, ու հիմա խնդրել ենք հարևաններին մեր շենքի, այսենց վեշերը տանում ենք, դնում ենք Փարքասու հարևանների իմ ընկերներն են, ու տանում ենք, դնում ենք իրանց մոտ, Արամին շատ մեծ շնորհակալություն, որտեվ մտքարանի Արամը գիտեք ինչքան հայրենասեր ու լավ տղա է, մեզ հիմա տեղ ա տվել, որպեսզի մենք այդտեղ իրանց մոտ նույնպես շահենք մեր քաղցավենիքները, որ հետո կարողանանք տեղավորել։ Արամ, քեզ էի գողում ջիգեր, այստեղ սենց շարենք սիրուն տավ, մի վարկյան դուրս եկա, գնաց եկա ու լիքը նվերներ ենք ստացել, ուրեմն այսենց ԱՄՆ-ից, Լիանա Դուլուխանյանի կողմից եւ Ռայսա Աղեկյանի կողմից, շատ ապրեք ժողովուրդ ջան, հասելա ձեր փաթեթները, լցված ամբողջությամբ, հեսա ցույց տամ, այսենց հավես կոնֆետներով, մերսի շատ, շնորհակալություն, եւ Միկին էլ մեզ բերելա այս տուփերից, ոչ շատ թանկ են էլի, ես գները շատ թանկ, ասես տուփերի համար, բայց դե տարբերակ որ ուրիշ չենք ունենալու, ստիպած պիտի սրանք գնանք արդեն։ Ահա, մերսի շատ բոլորին, ամեն ինչի համար մերսի։ Մի հատ կտրեմ կամ էլի։ Մի հատ տեսեք, թե ինչա կատարվում էլի։ Այսօր երբ որ ես քաղաքապետարան եւ խառը ֆրֆրում էի կոպիտ ասած, երեխեքս այս սենց գործ են արել, 200-ից ավել տուփ հավաքել են, 200-ից ավել տուփ, տեսնում եք չէ, այսքան շարք հավաքածա, ու հեսա մելքոնենք էլի կգան, ու մենք էլի կտանենք ու կտեղավորենք կոմպլեքս սուպլայ, որտեվ նստա անհնար է ժողովուրդ, այս ինչա, հիմա մենք այսենց ենք իրար այդ քայլու, նայեք, այս իմ ոդկերի տեղն է,
Վերջ, այսքան տեղ ունենք մենք։ Մեծ տարածք ամ ես մեր։ Հա, մեծ, ահա, այդ էլ ես չեմ ասում։ Ինչ։ Օպերա, օպերա։ Չէ, երեխեք, թող լինի նենց տեղ, որը շատ օգտագործվող չլինի շատ, որ մենք կարանանք երկար օգտագործենք։ Կոնֆետներ, Իր ջան։ Երեխեք, մի հատ էս։ Ջան, Ալիանսի։ Հա։ Apres, apreșat. Apres. Gites un hamar es perel. Un hamar. Բարև ձեզ, այստեղ դրեք։ Ես ում կողմից ա։ Ես մեր ընկերների 20 ընթանուց մի քանի ընկերներով հավաքվել ենք իր բոլոր կողմիցը։ Այստեղ հիմնական դիտքերը ու ես երբ որ սկսեցի զովացերոսների երեխաների հերթագրումը, շատ-շատ էին ինձ գրում, որ բռնի տեղ անված արցախցի փոքրիկները, ովքեր ում հայրիկները զոհվել են պայթյունի հետևանքով, զարգացակային ուզում էին գրանցվել, բայց ես ցավոք սրտի ռիսկ չարեցի բոլոր նրանց գրանցել, որովհետև չգիտեի իսկապես կհավաքվի գոնե զովացերոսների երեխեքի նվերներ, իսկ այսօր ինչ կատարվեց, ես չգիտեմ, ես շոկի մեջ եմ միջև հիմա։ Ուրեմն այդ 600 հագուստ ու կոշիկը, որ պարոն Ծառուկյանը ուղարկեց, ամբողջությամբ փակեց մեր զովացերոսների երեխաների ցուցակը, ամբողջությամբ մենք բոլորին տալու ենք պարտադիր նվերներ, ու դեռ մի բան էլ ավել, որովհետև մեզ վաղը հրաչոն Ամերիկայից $7,000 կոշիկա պատվիրը բերելու են, $4,000 տերսեվակը Ֆլորիդայի տերհայրը ինքնա պատվիրել էլի բերելու են, այսինքն մենք հաստատ են միջոցառումը, որը որ հիմա եւս մի խնդրանք ունեմ ձեզ, եթե դուք դեռ եւս ունեք ցանկություն օգնելու արցախցիներին, բայց չգիտեք ոնց, խորհուրդ եմ ձեզ տալի անպայման վաղը գնալ Բոհեմ թատրոն եւ դիտել Անմահների դիրքը ներկայացումը։ Ես չեմ դիտել, բայց ասում են շատ լավն է, ու ուզում եմ ասել, որ իրենց տոմսը գնելով դուք թույլ եք տալի, որ Արցախի մշակույթը էլ ավելի երկար ապրի, որովհետև իրենք այն հույսով են, որ այստեղի տեղի հայերը կսիրեն իրենց մշակույթը, կսիրեն իրենց բեմադրությունները եւ կդառնան նաեւ իրենց հանդիսատեսը։ Թողնում եմ այստեղ տոմս արկան լինքը, եթե ցանկություն ունենաք, խնդրում եմ պատվիրեք տոմսեր, գնացեք դիտելու, վստահ եմ ձեր մի լուման կունենաք մշակույթի, Արցախի մշակույթի շարունակման գործի մեջ։ Շնորհակալ եմ։